դա ժամեն շատ չեն ասկանում ինչ պատահեց այ աշխարին որ մեծան գիրաբլում ենք ազգային ույս աշխարիս մեջ մութ աշխարը զուղվածների սրբավայրը դե ինչ արած չեն մոռացվի ձեր արարքներ ուխտ եմ արել կկարուսեմ երաբլում ես խաչքարեր այս հոսքերս դեռ կլսեն շատ մանուկներ թող իմանան ունեցել ենք ֆիդայիններ ազգի պաշտպան ֆիդայիններ ֆիդայիններ